Հա, սա փաստորեն ինչ որ խորուրդ ունի մեջը։ Հայկական գորգը բորդատի։ Ոնց որ իսնա չէ, ուղղակի գեղեցիկ է, էլի։ Հա, բարձր։ Կարծած սիրուն գույները։ Հա, սիրուն է։ Այդ կարմիրը ռուսերեն պրիգլուշոննի ցվետ, էլի, մի ձևի пыльնի կգուտ։ Ոնց որ ասել դուց։ Դե ոնց որ գիրքը բացես, ասես ուղղակի սիրուն է մեջի տառերը։ Բայց իմաստ չունի, էլի։ Իսնա իմաստ ունի։ Հաջան չի կշտապում ես մեկ օգնեցությամբ այս շարքի հիմնական բոլորը հայկական են այս շարքը հա դուք անցակ բայց ես ոնց անցնեմ մեր ոտերը կեղտոտ է մի րոպե անջատեմ այն կողմից գամ եկանք հիմնականում հայկական գորգեր են ավելի շատ գուզեի ձեզի իրա վրա ձեր հայացքի իրա վրա սևեռի որտեվ ինքը վիշապակ գորգ է հիմնականում դարձել ինքը բայց այս գույներով չէ հիմնական գործվել ավելի շատ կարմիր եւ կապույտ են ցուցված այս գույներով է հիմնական գործվել ինքը մայր իշխանություն մոր պաշտամունքի խորհուրդ ունի ինքը ուրի բան էս վիշապիկների էս եթե սիմվոլը տեսնիք ինքը վիշապի խորհուրդն է մեկ է էս գորգի վրա ցած ցույց բայց նրանք կոնկրետ հին չեն չէ սա դիզայնը նոր է բոլոր այստեղ ինչ գորգ կա ինքը հինի նոր գործվածն է հա սենց էլ գույներ ա եղել հանելը որտեղ շատ հետաքրքիր գույներ են ուրիշ են եղել գույները այն գույները որոնք որ ցույց մեկ է էս գորգի վրա փոսեի ձեր հայասկելի սեղերը այստեղ պատկերված է կենացար որը ունի 6 թև, որովհետև մինչև այդ գրվի կոր հայերը համ կերպարվեստում, համ փայտագործության մեջ, համ կորկագործության մեջ, տեքստիլի մեջ 6 թև են գործել կամ ստեղծել են 6 թևով, որովհետև այդ ժամանակ ընդամենը 6 մոլորակն ենք բացահայտացել։ Հա, ինչքան գիտեինք, այդքան էլ բան ենք արել։ Այդքան է կնացարքը, պատկերն է։ Իսկ ես մեկը ինչա։ Ինքակիլիկյան մանրանկարչությունից, Ինքակիլիկյան մանրանկարչությունից եկած, ինք ամբողջով ինչա, հասկացա։ Ինքակիլիկյան մանրանկարչությունից են վերցրած։ Ահա, այս մեջինները, հա, նկարները։ Այսինքն սա կլասիկ գորգային բան չի եղել։ Դուք վերցրել եք, դրել եք ստեղ ուղղակի։ Չգիտեմ, բայց ինքը էլի հայկական։ Հա։ Օկտոբերսի իրան մեջ դա։ Այսա օրինակ այդ կլասիկի նման է, կարող է գույները դուք մի քիչ փոխել եք, բայց Շատ ամբողջը ինքը կլասիկի նման է դա այստեղ եթե ուշադիր նայենք ինքը արևի խորհուրդն է հա ոելի հետաքրքիր է ամբողջը կարտացվեց ուղղակի միատում ցավալի բան կա որ գորգի կարտացման մասը գիտեմ մենք շատ քիչ ունենք ամենահայտնի մասը գիտեմ որին ես գիտեմ Հրաչկոզի Պեկոյանն է ինքը ամերիկայում ապրում հա հաստորեն սեպագրերի նման բան է էլի պետք է մասնակցել դրնես կարտաս Շատ շնորհակալություն ձեզ։ Սրանք հաստատ հին հայկական չեն։ Չէ։ Եվ շնորհակալություն ձեզ շատ։ Գնացեք ձեր սիրած գործից կտրեցինք ձեզ։ Գնացին Հայկանուշ ես Սահականուշ։ Լավ աղջիկներ էին, չէ՞։ Իրանց գործին սիրահարված։ Շնորհակալություն շատ։ Ստեսին ձեզ։ Լսել ձեզ Ֆերդուսնոց։ Ուր ենք գնում, ուր ընկանք։ Հիմա դուրս գանք մութելնի ինչ ենք անելու, հայր։ Ես դուս եկա, անհետելը կտեսա, կտեսա։ Բայց օդը լավն է, պետք է ասեմ։ Երկինք է լավ ենք ուզում բացվի։ Ինչ հավես աղջիկներ են, չէ՞։ Շատ։ Շատ սիրով այդ գործը։ Հա։ Դե, ինչիք է կանցել պետք է լինի, քո գործը պետք է սիրես, որ մենակ առանց այդ պետք է խոսքի, հա։ Բայց ի՞նչ խոսքով քո կարմիրը դու ինձ բարը։ Դա լավ է, գործը, любой գործը, սիրով որ առնում է, դառնում է ուրիշ բան։ Ուրիշ, այո։ Երևի սենց պետք է գնանք, հա։ Գնանք, ես։
Harbert ha գրած։ Հա։ Էս Լեհաստանի դեսպանատունն է։ Ոնց էր, չէ՞։ Մար, բա ծառավախտիրում ի՞նչ է եթե սա։ Դե չգիտեմ, այնտեղ ի՞նչ է։ Էս տուրիստներ են դուրս եկան։ Այստեղ են ապրում, հա։ Են իսկապես Լեհաստանի դեսպանատունն էր։ Այդ ծառավախտիրում խեր դրոշակը չգիտեմ։ Ես Անայդանա, ես ինձ մի հատ բարձր տեղ բարձացա, որ մի քիչ լավ երևա։ Ես հա էր, ոչ մի բան չի արվում Ֆերդուսնոցում, սենց հին շենքերը կանգնած սպասում են, մի մասը դատարկ, մի մասը մարդիկ են ապրում, բայց մի քիչ գնանք տնանք հենց կոնկրետ Ֆերդուսնոցը կա, թե արդեն վերացրել են։ Ինձ այստեղից իշնեմ, այն մասերը քանդել են լրիվ, բայց այդ յարմարկա կոչեցյալը այն կողմից էր, գնանք մի հատ ընդեղ, ահա, այստեղից արդեն յարմարկան էր, այստեղից սկսում էր տոնավաճառը, այստեղ սաղ, դե ես նկարել եմ ես մասերը, է վաղթ։ Երբ որ գործում էր, հա տոնավաճառը։ Մի խոսքով սենց հայր էլի մաշունի, մինչ է վերջ ասմած չկա ոչ մի տոնավաճառ, չի աշխատում, ոչ մի շաղին տեղը հանեն արե, մենակ էլ կինո Երևանի մոտ արդեն դուրս գալուց, ընդեղ է մի քանի հատ բուտկա, ուսը, հիմա ստեղ տեղացի մարդեր հարցրեցինք, ասեցինք ինչ են հեչ արել, ոչ մի բան էլ չի արվել, էդ ասեք։ Այն որ ես ցույց տվեցի այն սկզբից, հեսա հետ գնանք էլի ցույց կտամ, այդտեղ ասում եմ մի հատ քանդեցին, ու վերջ ասում եմ, տենց էլ մնացել է, բացարձակ ոչ մի գործ չի արվում, իր անձնական կարծիքն էլ որ ոչ էլ կանեն, այսինքն այդ արդեն իրա, ես էլ շենքն է, տարբեր բաներ են մեջը, սկզբից որպես ինչ էր նախատեսած, չեմ հիշում, հիմա օֆիսներ են արենդային եկալ է սաղ, դիտակիր այս շենքը մոռացել է ինչ էր, որպես ինչ էին սարքել։ Ես շենքը չբարձրացրեք։ Հա, բարձրացրել եք։ Նկարեցի տեսարանը։ Ինչն եմ նկարել։ Այ այնտեղ է մի հատ այդ փոսը փորած, այն հետևն էլ նայում եք շերտավոր շենքը, այդ Մելիք Ադամյանի վրա այդ շենքը, ասենց ոչինչ առաջ չի։ Այսպես։ Այստեղ գրած է Երևանի քաղաքապետարան, երկրորդ մասնաշենք, բայց մի մաս է իհարկե լրիվ քաղաքապետարանը, չէ՞։ Այն վաղթ էլ որ սարքեցին, սովետի վաղթ, էլի տենց ինչ-որ ռայսովետ էր, ռայկոմ էր, չեմ հիշում։ Այս մի շենքն էլ էս կլորավուն, Պրոմետևս բանկի շենքն է, այն վաղթ Գազպրոմն էր։ Հիմա կոչվում է Էվոկա բանկ, հոխել են անունը, ես Լեհական դեսպանատունը, ես էլ այդ տղան, որ ասեց էդ, որ մի հատ փոս են փորել, ես կատլավանն է, դե արդեն լրիվ խոտը աճել է, իսկապես խոտը աճել, բայց ինձ չի թվում, որ այսպես կմնա, ինձ էլ չի թվում, սուտքի կենտրոն է, չի կարող պատահի ես, սենց անտեսվի ես մասը։ Այն էլ Գրիգոր Լուսավորից եկեղեցին, ես էլ այդ որ քաղսովետ և այլն էր։ Այսպես ժողովուրդ ջան, նկարեցինք ձեր հարցին պատասխանը։ Պատվեր կատարեցինք պաստորին։ Այո։ Մեգնացինք։ Ստեղ Տերյան ռեստորան, հա։ Ակը, այդ շենքի, ես էլ Վերնիսաժի ժողովուրդը ծանր գնում եմ, երևի ես շենքում ինչ-որ տարածքներ են հատկացրել, վճարովի ապրանքները դնեն, այ հեսա նայեք, Էվոկո բանկ է գրած, Էվոկո բանկ, հա, այդ առաջվա Պրոմետեի բանկն է, հոխվելա։
Եկանք վերնիսաժ, երևի միակ տաղավարն էր, որ բաց էր, այսենց վիճակը, արդեն գնացին հայերը, ընդեղ պատկերասրահը, ստեղ կենտրոն են շատրվաննա, հիշում եք վերնիսաժը, այս էլ ինչ-որ մնաց։ Նորմալ մարդիկ գնացել են արդեն։ Լավ մնաք։ Ստեսցում ձեզ։ Ստեսցում ձեզ։ Սենցոր գնա լավը կարող արևը նրնեք։ Բայց բաղն է լանձրև գրված։ Հայ ես էտ գրողների ինչն եմ ասում։ Ինչանում գրում վերջը բերում եմ։ Անայիտ ինչ էր գնաց իր քարցնելու։ Այսել թիկինկյանը ու Ալավերջան փողոցը։ Չունեն։ Չտար։ Մարդ վախում ասի երկու երմեկ միտեղ թիլին լավ չեմ ասի։ Մարդ ասեցի։